Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հայ գերիների վերադարձի արձով պաշտոնական նամակով դիմել է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահներին։ Թաթոյանն այս մասին գրել է Facebook-ի իր էջում։ Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի զինված ուժերը ներկայումս ճշգրտում են Ղարաբաղում հակամարտությունից հետո ռազմագերիների անվանական ցուցակը նրանց փոխանակման համար, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Մարտական գործողությունների վայրերում իրականացված որոնողական աշխատանքների ընթացքում Ջաբրայելի եւ Որոտանի Կուբատլուի հատվածներից հայտնաբերվել է եւս 3 զինծառայողի աճյուն։ Հայաստանը պատրաստվում է ընդդեմ Ադրբեջանի գանգատ ներկայացնել մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Նշենք, որ Ադրբեջանի հերթին մարդու իրավունքների եվրոպական դատարան Հայաստանի դեմ միջպետական գանգատ է ներկայացրել։ Ռուսաստանյան խաղաղապահ առաքելության անդամները շարունակում են ապահովել Հայաստանից արցախցիների անվտանգ վերադարձը Լեռնային Ղարաբաղ, մեկ օրում ավտոբուսներով Երևանից Ստեփանակերտ վերադարձել 189 փախստական։ Մեկնարկել է 7-րդ գումարման ազգային ժողովի 6-րդ նստաշրջանը, խորհրդարանում քննարկվել է Լուսավոր Հայաստանի ներկայացրած նախագիծը Նիկոլ Փաշինյանի հրաժարականի վերաբերյալ, ինչին իշխող ուժը դեմ է արտահայտվել։ 500 000 դրամ տուգանք կսահմանվի տնտեսվարողի նկատմամբ հարկային ծառայողի պահանջները երկրորդ անգամ չկատարելու դեպքում։ Պետեկամուտների կոմիտեի նախագահն ազգային ժողովում ներկայացրել է օրենքի նախագիծը։ 2021 թվականի մարտի 20-ից կգանձվեն մինչև 1.5 միլիոն դրամ պարտավորությունները, որոնց գանձումը դադարեցվել էր կորոնավիրուսի համավարակի տարածմամբ պայմանավորված աշտակարգ դրության ժամանակ, տեղեկացնում է պետեկամուտների կոմիտեն։ Հայաստանի նախագահի աշխատակազմը ստացել է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի Հայաստանի առողջապահության նախարարի պաշտոնից ազատելու Հայաստանի Հանրապետության վարչապետի առաջարկը։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 90-ով, բուժվածներինը 292-ով գրանցվել մահվան եւս 6 դեպք։ Պատվել է կորոնավիրուսային հիվանդության 8 նոր դեպք։